Հակոբոսի տխտի երկրորդ գլուխը վերջացրել ենք, երրորդից սկսենք։ Ես ուզում եմ անցալից Հակոբոսի տխտի առաջի երկրորդ համարներից մի բանը, շատ կարևոր բաներ կար, մեկը հիմա մեր եմ մեջտեղ որպես ասենք մի տեղ որտեղ էլ տշարունակենք։ Դուք ձեզ չխափեք։ Առաջի երկու գլուխների մեջ մի քանի տեղ այս մասին գրված է։ Դուք ձեզ չխափեք դուք դես այսինքն ուրիշի խապել այդքան չի ազդի, ի քան որ դու խապված ես, դու քեզանով խապված ես։ Եվ գիտեք, ամենակարևորտեղ ասումա խոսքը, եթե լս, լսենք ու չկատարենք, դուք դես կխապեք։ Ինի անգամ մեր յուղի քարապների մեջ անտարում ենք լավ մոտիկ քարապներ կային։ Ծայնը ի հանն արժականք մեր ծայնը ի հանն արժականք մեր צב հիտալի արձագանքներ մի հատ լուս ձեռներս բերեցի մտի գիրար չկծրի սպասում արձագանք կա ես չեկա այդ արձագանք ինչի՞ պտիղ ցինքեն եսում խապեցի ես ինձ խապեցի հիմա ասնել էս փորձենք խապել մենք մեզ խապած կլինենք ես մը կարթում Հակոբոսի թղթի 3-րդ գլխի առաջին համարից առաջին երկու համարներ առաժում կարթա Եղբայրներս, դա շատ անգամ ասել ենք, հիմա էլ եմ ասում։ Ձեր ուզում ասում է եղբայրներ, այս եղբայրների մեջ ի նկատի ունի բոլորին։ Գրիրերին, հայրերին, էլ, մայրերին, papերին, տատերին, երեխան, բոլորին սրա մեջ ի նկատի ունի։ Շատ վարթապետող մի լինեք, իմանալով որ ավելի մեծ դատաստան պիտի ընդունեք։ Մի թարգմանության մեջ այս սկզբի մասը սենց է գրված։ Շատ ուսուցանող լինելու մի ձգտեք։ Իմանալով որ ավելի մեծ դատաստան ունենք, որովհետև ամենксеլ շատ հանցանքներ կանենք։ Եթե մեկը խոսքով անցանք չանի նկատարել, ապա թե որ կարող է բոլոր մարմիններ շանձել։ Այս երկրորդ համարի ոչ մի քեսն են իմասում, առաջի համար հետ միացնեմ, խոսեմ, հետո հաջորդ քեսը։ Առաջի քեսը էս է, որովհետև ամենксеլ շատ հանցանքներ կանենք։ Ուրեմն, እስեղ ինչա ներկայացնեմ։ Բոլորս էլ մեծավոր են որըս էլ հանցանքներ են կան։ Ոչ մեկը չկա կատարյալ։ Չնայած երկրորդ համարի, երկրորդ ամսում կատարել բարրաշեշտված է, բայց դրան չեմ հասնում։ Կանիվոր մենք հանցանք են կան։ Մենք մեզը սուրուրացնելու տեղը չշտապենք դնելու։ Միքիջետը լավ։ Չէ, հիմա էլ դասը։ Միքիջետը էլ կանդրադառնամ սրան։ Որը մրկասឪետարանի 12-ին 48 գրված է։ Ոում շատ դրվես, նրանից էլ շատ կպահանջվի։ Ոում քիչ դրվես, քիչ կպահանջվի, շատ դրվես, շատ կպահանջվի։ Հիմա, եթե քեզ քիչ է դրված, ինչի՞ս մտնեմ շատի մեջ։ Շատի մեջ մտա՝ շատ ես։ Ըն պատասխան տալու։ Ես մարդ եմ տեսել, որ շատ դժվար է դրան լրացնել։ Բոլորի հետ պետք է խոսի, անթա պետք է խոսի։ Որ ասես այդ խոսքերնի մեջ չէլ, ես իհարկե նյութ կա, չէ, եթե նյութներն այդքան չեր խոս։ Դեր ասում է շատ ուսուսանող մի ձգտեք լինել։ Իմ անմենը կարևոր, ես թեւեմ նա կարող է միտնել, ասեմ գնամ առաջ։ Առաջի Պետրոս 5-ի երերքում գրված է սովորեցնողների համար իրելի սովորեցնող դեթի ինձ հላ վերաբերում այսօր էս տեղում է բայց ես ընդունում եմ որ աստված ինքն է ինձ դրել էս տեղու. տեղում ես էս տեղում եմ եւ ով չեր կան բայց ես հավատում ձեզ ինձ յուրաքանչյուրն էլ ինչ որ մեկի հետ է թե աստու խոսքը խոսքը ինչ որ մեկին մեկի ուզում է բերի փրկության նրա համար արդեն է տեղում է սովորեցնել տեղում է. հիմա իրելի սովորեցնող պետրոսը թղթում էսպիսի բան է գրված Ոչ թե վիճակների վրա դիրելով սովորեցրա, այլ օրինակ լինելով սովորեցրա։ Եթե մի խոսք ես ասում եմ, եթե մի խրատ ես տալիս է, բայց իմ քյանքում դա լույսված չի, իմ խոսքը դատարկա դառնում։ Բայց եթե իմ քյանքում այդ խոսքը, այդ հարցը լույսված է, իմ քյանքում այն ինչ որ ասնում, դա ճիշտ տեղում է, իմ խոսքը արդեն ուժ ունի։ Իմ ասում եմ բոլորս էլ Հանցանք են գործում։ Եթե դու հանցանք ես գործում եւ սովորեցնում ես, մի հատ լավ նայի։ Դու ճիշտ տեղում ես թե չէ։ Քեզ աստված դրել է այդ տեղում սովորեցնելու։ Եթե դրել է, նախ քո հանցանքից ազատվի։ Նախ դու քո անձից սովորեցիր նոր դիմացին։ Ռոմացիների 2-րդ գլխում է գրված։ Ոස්մա սովորեցնում ես գողություն չանել, դու գողություն ես անում։ Սովորեցում եմ սկրաբարբաշցում, չանել դու կրաբարբաշցում սարում, սովորեցում եմ սուտ չխոսել, դու սուտ ես խոսում։ Գիտես, ասու դատասանից ազատ ես մնալու։ Այսինքն ավել շատ մեր վրա դատապարտություն կընդունենք, եթե մենք այդ տեղում չենք, բայց մենք դնում ենք այդ տեղը։ Եթե մենք այն ինչ որ սովորեցնում ենք, մեր անձին չենք սովորեցրել, ուրիշին ուզում ենք սովորեցնենք։ Հասկանալա՞ էս ինչա, ինչա գրված։ Ուրեմն Այն մարդը կարող է սովորեցնել կամ այն բանը կարող է սովորեցնել որը քո ցանկում լուծված է որը դու սովորել ես արդեն այսպիսի խոսք կա չդաստիրակվածը չի կարող դաստիրակել չսովորածը չի կարող սովորեցնել ընդունու՞մ եք այս խոսքը ընդունեք չընդունեք այսի կա այս խոսքը parzapes մտածեք այս մասին դե ի՞նչ էս մասին ինչ ունեք ասելու ծառայողներ Ես ինքս իմ ինք կյանքից եմ նայել, որ շատ անգամ 1-ը այն, որ խոսացել եմ, հաթը չեմ ուզեցել, որ ինքը ինչ-որ բան սովորացնի։ Ուղակի կիսվել եմ։ Ասենք մարտես էլ ու մեկին որ տեսնում ես, ասում ես, օրինակ, մի քիչ լավ չեմ ազգում, ասենք չես ասում, որ ինքը ռեցեպտներ տա։ Ուղակի ասում ես, մարտա ինք քո նման, որ ոչ էլ խղճակես, չի ասես, որ լավ չեմ ազգում։ Մեկ-մեկ վախենում ես մարտուկու ասես լավ չեմ ազգում, դա մի քիչ այնպես սարըլ է։ Ոբան, այդան թվում է դու ընդհանրապես ոչ բան չգիտես օրինակ զորանալու մասին, աստու խոսքը կարդալու մասին, աղոթելու մասին։ Մի անգամից սկսում ես արային, արային, արա։ արայ, Արդեն վախենում ես մի մի ձեր քո թե ոչ թե թերություն ասեն քո թուլությունն ասես։ Ես մտածում եմ այ այդ դեպքերում էլ մի մի շտապի սովորեցնել, որովհետև մարդը կարող է ողակի ասում որ դու իրեն կարեկցես կամ կողքին լինես ինչ էլի ասես, այն ինչ որ ինքը գիտի։ Օրինակ հիմա ինտերնետը ողողվածա հազարումի բաներ են ասում։ Ով տեղից վերալնում, ասում է, օրինակ, եթե գլուխը ցավում ասես, եթե ստեղ ցավ ունես ասես, եթե դու, չգիտեմ, ես խնդիր ունես ասես, լույսի սաղ սովորությունն ի՞նչ անես։ Բայց իհարկե բոլորին հո՞չես լսում։ Լսում ես այն մարդկանց, ովքեր ապրած կյանք ունեն։ Բայց հիմա մոդա է դարձել, լրիվ դարձել են ուսուցիչ կամ որ ուզում ես նիհարես, ասես, հարա այդտենց տա հաճել է արդեն, այդտենց մարդկանց լսել, որ իրանք ապրած կյանք չունեն, բայց ուզում են ինչ որ մի ձև քես ուղացություն տան։ Ողի է պետքա կարեկից լինել ու վերջ լսել։ Օփրես։ Բայց այո, ճիշտ է ասում։ Միշտ չէ որ մեկը մեկին կարող է սովորեցնել։ Շուրեսինս առաջ մենք աստիճանը վերցրած ենք։ Պես մեք՝ միուսը, մի կարևոր բան։ Ոսինք դիմացինը տեսել ենք միած սխալ իրական։ Բայց քանի չենք իմացել այդ սխալի հիմքը ո՞րն է, չշտապենք։ Միգուցե մենք ուրիշ հիմքից ենք գալի։ Համնա ճիշտ է, գիտի, գիտի, ա, կտնենք, որ այդ մարդը լավ է գիտի։ Էնն ենք ասում, ինչ ինքը գիտի։ Այո, եթե գտնենք որտեղ է սխալը եկել, այնտեղ որ կարողանանք ուտք կորցնել, կոգնենք այդ մարդը։ Հասկացա՞ք ինչ եմ ասում։ Այս մարդը մի ուրիշ հիմքից այս այլ է սխալ է դել, բայց մենք ուրիշ հիմքով հիմք ենք դնում։ Չեմ ուզում շատ երկարացեմ, դրա համար ասած այսքանն եմ ասում։ Բայց երբ որ Սուրբոջին առաջնորդի, Սուրբոջին դիպուկ դերն աս։ դրա համար ծուրոծ օդը ծուրոծն է լույս առաջ պետքա Սուրբոկով մի հատ մի հատ ասի միցիլսվել էլի։ յաթ հանդիպելսը բակ։ ուրիշ ասելու բան Շարունչենք։ Եթե մեկը խոսքով հանցանք չանի, նա կատարյալ մարդ է որ կարող է բոլոր մարմիններ ցանցել։ Այստեղից սկսում արդեն կարևոր միտքը։ Այս մասը աստվածաշունչի կարևոր մասերից մեկն է մենք համար։ Նախ ուրիշտեղեր գրվածավոր, կատարյալ մարդ չկա, բայց մտերս եղածն է։ Եթե մեկը խոսքով հանցանք չանի, նա կատարյալ մարդ է։ Ես հասկանում եք, այս կատարյալ բառը այն աստծու չափ կատարյալի մասին չի խոսքը, բայց այստեղ որ ասեմ, կարող է բոլոր մարդիններս անձել։ Մի ཐարմության մեջ ասեմ, ունակ է իր բոլոր մարդինս անձելու։ Այստեղ մի հատ օրինակ ասեմ, որ շատ անգամ ասված Յոնգեչոյի գրքի մեջ եմ կարդացել, ոմանց էլ կարդացած կլինեն։ Ինքը ճաշանում մի հատ բժշկի հետ նստած եղան շուշացել ընդունում է դա բժշկին արցնում է «Այս վերջի հայտնագործություններից կարող ես ասել» ես ասում եմ հա ողերը դե mass-ը ունի ամեն մի mass-ը մարմնի մի mass-ի ռեկավարոննա ձերերի ռեկավարողները միտերնա ոչերի ռեկավարողը աճերի եւ այլն լեզվին ռեկավարոնն է միտերնա եւ ասում են հայտնաբերել հայտնաբերել են որ ամենաակտիվը լեզլի ռեկավարող մասնա։ Ուղղի էն մասը, որ լեզվին ա ռեկավարում ամենաակտիվն է, կամ ասել մյուսների վրա իշխում է։ Ես joint-ն չունեմ, այս դեպի 2000 տարի առաջ դոկտոր Հակոբոսն է գրել այդ մասին։ Այայեսի։ Որ եթե մեկը խոսքով հանցանք չանի, բոլոր մարմինն էլ կարող աս անձել։ Կատարալ մարտա։ Առաջինը խոսքն է։ Ամենադժվար էս լեզվին, ճնաս, հեսա կգանք որ փոքր անթամա Հապուկ ոչ կարել չկա մեջը, բայց ամենադժվար սանձվողը էլեզունն է։ Եթե մարդը իրա լեզվին կարողացավ սանձել, ձեռքերին էլ, 20-ի ոտքերին էլ, աչքերին էլ ական, լռի կարողացավ սանձել։ Եթե լեզվին կարողացավ սանձել։ Հարցնեմ թե շարունակեմ։ Գրեք շարունակեմ։ Երորդ համարը դիտեք դե զերի բերանսանս կդնենք որովհետեւ նրանք մեզի հնազանդվեն նրանց բոլոր մարմինը կկառավարենք սսուլեմ գրում եմ տա սա տեղերքը չհասցրի քարտը հետո քարտ առակած 32-ինում գրված է Ձյուն եւ Ջորին՝ ինքն նմանվեք, որ սանձով են հնազանդվում։ Մարդ կանցած, Ձյուն եւ Ջորին՝ ինքն նմանվեք, որ э սանձով են հնազանդվում։ Այսինքն դասված ճույցը՝ մեր べるանի սանձ դնի, որ մենք հնազանդվենք։ Աստվածումա մենք ազատ լինենք, բայց հնազանդվենք։ Իմ ասումա որ, բայց այդտեղ ուրիշ միտքա։ Ձին, Ձին կարծին մարդուց ուժը ընթանյա։ Որ արագությունն է գցում մեջը, չգիտեմ, զենձով չեն ձյու հետ գործ ունեցել, ես երբեւեի ժամանակ շատ եմ ձինը ստել։ Որ արագությունն է գցում մեջը, արդեն շատ դժվար է։ Կառավարել եթե հանկարծ սանս չլնի։ Բայց ասեմ, մենք սանձով ռեկովարում ես։ Այդ ձին, որ կարելի է, կարա, կարա մի քանի մարդ տանի հետ է կամ ես իմիջ քաշի, մի սանձով կարմես ռեկովարես։ Ինչ-որ մի բանկա, որով կարում ես ռեկովարես աջորդը նավի մասինն է։ Ահա, նավերն էl որ չափ մեծ բաներ են եւ սաստիկ քամիներից կկշվեն։ Բայց շատ փոքր ռեկով կկառավարվեն ռեկավարի կամքը որ կոն որ ուզի։ Միջալույս այս համարը Արարատ հալթանակության մեջ մի բան չիջի գրվաց, էլ այնը պետք է առաջը դրվի, ոչ թե հետո կշվելուց առաջ պետք է դրվի։ Դե գրածա սաստիկ քամերից են քշվում, ճիշտ, սաստիկ քամիներից քշվում էն բացենིས་ աստի կամիներից են քշվում քշում են մի քիչ ես մտքի բռնում աստի կամինից են քշում այն մտքով որ շատ մեծ են յնիկատիու նավերը այնքան մեծ են որ ուժեղ համինա կարում է նավին քշի բայց մի հատ փոքր ռեկով ռեկավարվում է ես համեմատում եմ որ այնքան մեծ բաներ կան որ ռեկով կարմես ռեկավար ռեկավարես հիմա Եկա մեր մարմինին։ Այսպես է, լեզուն պստիկ անդամ է, բայց մեծ բաներ կխոսի։ Ահա մի քիչ կրակը որ չափ բամ բոցիկ է տա։ Լեզուն է կրակը, անիրավության տիեզերք։ Լեզուն մեր անդամների մեջ այնպես է դրված, որ բոլոր մարմինը կապականի է բնության շրջանը կբռնի կեցսնի կկ ու ինքը Ջեհենիս կբռնակվի։ Դա շարրեր է սարսափելի բարերը։ Բայց նորականում որ ասում լույսում կա։ Ես նույն ձևով ասում եմ որ լեզուն մեր անդամների մեջ այնպես է դրված որ մեզ ապականումը սրան համար ես նկարթամ որտեղ կարթամ Թերապիտի կտրի բոլոր շողոք հորթող շրթունքներ ու մեծախոս լեզուն Սաղմոս 12:3 Սաղմոս 73:8-9 ծաղրենանում չարուսին են խոսում հպարտություն են խոսում բերանների երկընքի դեմ են դնում ու իրենց լեզո, լեզուները երկրի մեջ են պատտում առակած 10:27 անորեն մարդ ու շրթունքների վրա կրակ կա մատթեոս 15:11 նույնը մարկոս 7:15 ինչ որ բերանից գերնի նա կպղծի մարդուն ու զուտ է հասնել սրան հիսուսը հայտարարություն արեց ոչ թե ինչ որ կմտնի բերաննա կպղծի մարդուն այլ ինչ որ բերանից դուրս ա գալի նա կպղծի մարդուն բացել հասկան mec ինչա իղլա որ ձերդ եխտոտվելը եխտոտ ձերն ու ոչ կարաս հացտես ոչ բտի լվասես օճառով մի քանի տակ լվասես որ նոր յոուurt լեզուն կարող է մարմնին բացել հիսուսի ասացն է ասում լեզուն կարող է այդպես գրածա մարմնին ապականել Որի ոչ մի ান্তամ չի կարող մարմնի ապականել, լեզուն ամարմնի ապական։, է, ապական է, Խոսքով։ Միտեղ գրած է։ ասма քոխոստյերով կարդարանաս, քո խոսջերով կդատապարտես։ Երբ որ մենք կանգնեն Քրիստոսիացյանի արչիվ, ավելի շատ ոչ թե այն գործերն են ներկայացվելու, այլ խոսքերն են ներկայացվելու։ Հուդայի թխտի մեջ էսպիսի բան ա գրված։ Ենովքի մասին, յենովքը, որ 7-րդ նրա ադամից ինքը մարգարիացավ եւ այսպիսի բան ասաց. Ահա Տեր է գալիս այր հրեշտակներով դատելու մարդկանց բոլոր այն խիստ խոսքերի համար, որ խոսել են։ Տերի գալիսա մարդկանց դատելու խոսքերի համար։ Այս բոլոր պատերազմները սկսում են խոսքերից, գիտե՞ք։ Բոլոր weջերը սկսում են խոսքերից։ Բոլոր ընտան ընտանեկան բաժանությունները սկսում են խոսքերից։ Օմենյսքս մա խոսից խոսքնա կարտացինք անիրավության դիեզերքա Ջեհենից abrնը գույն Ջեհենը գրածի լճի մի փոքր տեսակնա Երկրին այն չոր միտես տեղ ա եղել որ միշտ գրակա եղել Իմ Աստված մեր լեզուն մեր խոսքին այսպիսի մի ասեմ գնահատական ա տալի թե ինչ որ ասեմ մեր այլասը այլ դեռ չփոխված մեզ է հասնելու են փոխվածին, փոխվելուն, որ նոր կդեզվի։ Բայց ինչեւ հիմա Աստված ասում է, «Լեզուն ինքեր կարող է անել»։ Էլի տեղեր կարդա, թե մի քիչ անցնեմ առաջ նոր կարդա։ Չէ, մի քիչ անցնեմ առաջ նոր կարդա։ Բոլոր գազանների ու թերճուների եւ սողուների սովի մեջ եղածների բնությունը կնվաճվի եւ նվաճվածի մարդկային բնությունից։ Այսինքն, այսին, մարդը այսին, կարողանում այսին, այսին, է գազաններին վարժեցնել նույնիսկ թրջուներին, ձկերին վարժեցնել նրանց բնությունը կարողանում է նվաճել ես մի հատ խո, խոսի մի հատ խոսք եմ ասում որ չէ գրված չի վարթապետական չի բարձապես ասում քան որ նրանք Ըվ, լեզու չունեն ով լեզունի նրանա դժվար նվաճել ով լեզու ունի նրան հեշտ է նվաճում մարդիկ վարժեցնում են տեսել եմ ոցել եմ վարժեցրել չի դեմիջ բայց ասում արդյունակությունը բայց Մարդ լեզուն չի կարող նվաճել։ Նա անձուս փչար է ու մահաբեր թույնով լեզուն։ Սա 8 համարներ։ Դրա վերաբերալ ուսում կարդա։ Սաղմոս 143-ը։ Իջի թույն կա նրանց շրթունքների նրան տակ։ 엘իտըըըսեմ։ লাভ Այնը բ դի կարթայի չեմ կարթացել, հիմա ասեմ, այդ կարթը որ դի կարթայ ասեմ։ Մարդ կա ասում, որի լեզուն սուրիպես կխոցոտի։ Սա գրված է առակաց 12-ի 18-ում։ Մարդ կա, որի լեզուն սուրիպես սուր թուրը, թուրի թուրիպես կխոցոտի։ Իսկ մեկ, այսպիսի ասացվածք կա. ասում է, «սրի գտրածը գլավանը լեզու գտրածը չի լավանա»։ Բայց մարդ կա, որի լեզուն բժշկություննա։ Դեն նույն համարի հաջորդ մաս է դա ասում։ Նույն առակast 10-ի 2-ում էլ ասма որ իմաստուն մարտը խոսերով դիտությունը հաճելի կդարձնի։ Ասին իմաստուն մարտը այնպիսի բաներ կխոսի, որ հաճույքով կլսես այդ դիտությունըդ կավելանա։ Այդտեղ բայց ընդդեմ ասման որ են մարտը ինչես սա այդ չփողված լեզուի մասին է։ Ոստ լեսուն մարդ չի կարող նվաճել նա անզուս պչարե մահաբեր թունով լեսուն։ Հիմա նրանով կողնենք Աստծուն ողորայք եւ նրանով կանիցենք մարդկանց որոնք Աստուծո նմանությունով ծտեսված են։ Մի եւ նույն բերնից գերնեն օրնություն օրնություն օանեսք։ Եղբայրներս պես չէ որ այս այսպես լինի։ Միթե միթե մի աղբյուրից մի եւ նույն աղբյուրից անուշը լերի կբախի մի թե կարելի է իղբայրներս որ թզենին ցիտապտուղ բերի կամ ворթատուն կդուժ նմանապես կարելի է որ աղ մի աղբերուից աղի անի ջուր հոսի այս մասն էլ խոսենք հետո նոր 13-ից գալիս է արդեն լուսումները գոլը չհասկանու եք մի աղբերուից կան դաս այդ ջուր կարող է բխի կրանտ որ բացում ես ջրից բացի կարող է ուրիշ բան էլ գա եթե ուրիշ բան էլ կա ու եթե արդեն կլինի ֆանտաստիկ ճիտը ինչ նույն լեզվով աստուն էս օրեմ նույն լեզվով աստու պատյերով տեսած մարդուն անիցում ես դե հիմա արդեն ես ավելացնեմ այն միューズ խոսքերն եմ հասնելով մեկը այսպես ձեռները բարձրացրած աստուն երկրպագում է այսպես ասում է Երանի էս մարդու հավատքին բայց քանի հոգու հետ խրովա հիմա էս մարդու իսկական վիճակը որն է էս մարդու ճափը որն է ես չեմ կարծում ձեռներ բարձրացած երկրպագել Եթե ինձ էրանով աստանա առնում, եւ ես էրանով եկի այդ վիճում եւ նրան վիրավորական բառը ասում, ասած ասում, դա ընդունելի չի։ Ատեսման չի լինում։ Մի ցարը մի տեսակ պատուղը վեր։ Հնարավոր չի դու ստեղ մի պատուղ ծենդը մի ուրիշ պատուղ։ Հնարավոր չի։ Կեղծ է։ Դրա համար։ Եթե կամեկը որին դու խոսքով վիրավորել ես։ Աստված մատը դն मतदार դրա վրա։ Այստեղ պետք է ապաշխարես։ Քո լեզուն ամենուրեք պետք է խելոք լինի։ Ոչ թե միտեղ սանձես, ըն միտեղ բաստողես։ Այստեղ բոլորն խելոք նստման։ Բայց արդյոք տաննել եք խելոք, հարևանի ջան մեջել եք խելոք, գործի տեղնել եք խելոք։ Եմ յանի մասեք։ Աստված մենակ estés չի, Աստված ամեն ուրեկ քեզ տեսնում է։ Ամեն ուրեկ քեզ ջիտի Աստված։ Ռեշտակները քո ըստ շուրջը միշտ կան։ Ոնց որ ծածուկ բան չկա։ Քո մտի երազներն էլ են հայտնի Աստծուն։ Բայց դե այսօր լեզու խոստիմասն մասին, մտքի մասին չի։ մտքով անցնի, Այդ մտքով ընկան բան կարողանցնի, այ այ եթե դրան լեզով արտաբերես այդեր նոր դու կանգնելույս կա դատաստաններ։ Իսկ քանի մասին ճունե կասելու, ասեք որ շարունակեմ։ Ես մի քանի ամիս առաջ սրա մաս դերաբերյալ մի փոքր պատգամել եմ դու այստեղ։ Բայց ուզում եմ մի տեղ կարդամ եթե սահացների 4-րդ գլխից հիմնական 30 խոսքն եմ ուզում ասեմ, բայց ուզում եմ դրանից վերևել քարթանք, դրանից ներքևել, որ հասկանանք, դա ինչի համար է այդպես գրած, որ ասում է՝ եւ Աստծո Սուրբ ոգին մի տրտմեցնեք, որով դուք կընկվեցիք փրկության օրվա համար։ Այս խոսքը մենք բոլորս քարթում ենք, թե հետո, ասենք, մտածելու տեղի կա տալի։ Ոնց ենք տրտմեցնում Աստծո Սուրբ ոգին։ Բայց որ վերևի համար ու ներքևի համարը քարթում ես, այս լեզվի մասին է գրած։ Աստու մտնավ ձեր բերանից ապականյալ խոսք թող չելնի։ Ապա ինչ որ լավը պետք եղած շինության համար, որպէսի լսողներին շնորհք տա։ Եւ Աստու Սուրբ ոգին մի տրտմեցնէք, որով դուք կնկվեցիք փրկության օրվա համար, ամեն դառնություն եւ բարգուctuն եւ սրտմտություն եւ աղաղակ ու հայայութիւն թող վերցնի ձեզնից, վերցվի ձեզնից իրենց ճարութներով մեկտեղ։ Եւ իրար հետ քաղցր եղեք գտած ներելով իրար ինչպէս Աստուած Աստված Քրիստոսով ներեց մեզ։ Այսքան էս ընդհանուր տեքստը, որ կարդում ես, հասկանում եմ, որ այդ մեր ապականյալ խոսքերով տրտմեցնում ենք մենք Սուրբ ոգին։ Էլ եթե տրտմում ենք, էլ Ձեր Աստված պես ինչպես կարող ենք էստեղ գալ Ձեր ներես բարձրացնել ու նորից վայելել այդ ներկայությունը, դա ինքնն է, է արդեն ցուսադրական բան։ Ու մի համար էլ երկերկոցի մեջ ա գրած, որ փեսան փեսացուն հարսին գովում, ասում է որթում էլի sense բառացի կարող է ի երկերկոց չորրորդ գլխի 11 համարնա, համարը իշումեմ։ Թե եսրանց խոսքը առա թե ինչպես է ուզում մեզ տնա ուղակի Քրիստոս, որպես իր հարս։ Շրթունքներից այդ խորիսքի մեղը կաթում, ով իմ հարս։ Լեզվիտ տակ մեղը ու կաթ կա։ Շերտունքներից այդ խորիսխի մեղը եկաթում ով իմ հարս։ Իրոպե, այդ հարսը մենք ենք, գիտե՞ք։ Այո, մենք ենք։ Բայց Ձերդ տտդնես։ Ոչեւ որապես դու ես այս հարսը։ Շերտունքներից այդ մեղը ու լավ է։ Մեղը խորիսխի մեղը եկաթում ով իմ հարս, լեզվիտ տակ մեղը ու կաթ կա։ Այսպես է ուզում ես տեսնակրիստոսը։ Տեսս որ այս խոսքերը կարթում են մի քիչ։ Մեզ մենք մեզ բռնացնում են շատ տեղում թերի ենք, որ գրված է, եթե մեկը խոսքով անցանք չի անում, նա կատարյալ մարդ է։ Մենք իրականում, Տեսս ասացիր առաջուց, իրականում մենք կատարյալ չենք, ձգտում ենք կատարյալին։ Հังարցակից վախինanak, որ ես այդ տեղում չեմ, բայց մենք ձգտում ենք հասնելու դրա։ Տեր օրնից։ 13-ի համարից շարունակում եմ։ Ձեր մեջ իմաստուն ու խելացի ով կա, թողնա բարի վարմունքով ցույց տա իր գործերը եւ իմաստության, իմաստության հեզությունով։ Ձեր մեջ իմաստուն ու խելացի ով կա, թողնա բարի վարմունքով ցույց տա իր գործերը։ Նույնպես Հակոբոս 2:18-ում գրված է. ຫນաեւ կարող է ասել, թե դու հավատք ունես, ես էլ գործեր ունեմ։ Դու քո հավատքը ցույց ուր ինձ առանց գործերի եւ ու ես քեզ ցույց տամ իմ հավատքը իմ գործերովս։ Իմ ակին իշմակեն սկրիպտա ասցի որ Պետրոսի թթումը գրված։ Ոչ թե մենք միջակներ ու իրենք այլ օրինակ լինենք։ Աստեղ էտը ասում է իմաստն ու խելացի մարդը նայա որ կարող է բարի գործերով ծույց տա իր հավատքը։ Դու քո հավատքը ծույց դուր, ինչ ինչպես ծույց դաս։ Գործովդ ծույց դաս։ Եվ այդ գործը եթե կընդունենք ավելի շատ լեզվի հետաքա ավելի շատ լեզվի հետ կապված գործո ցույցդ ու բարի բառում։ Ինչպես մարդկանց օրնելես, մարդկանց ճանաչեցրելես Քրիստոսին, մարդկանց սերես ճանաչեցրել։ Այդտեղ նոր կարդաց քաղցր այդ քաղցր բաները, գիտեք, այդ ինչ ճանագում՝ բրդ մեղր քսես, այդ հաս այդ լեզվի քաղցրության մասնախոսքը։ Քաղցր խոսքի մասնախոսքը։ Ամեն։ Մարդ կա որ փախնում ես այս մարդուց։ Ինչի՞ համար որովհետև խոշտերը չեմ զմ պատմել ասում։ Բանեմ են բան ես։ Բայց մարդ կա երբ խոշտերը այնքան հաճելի են, են իշմ մի հատ եղբայր ասմեր։ Թեգուզ ասենք քաղաքապետարան, բան միտեղ է, թե մի բան կամ եկեղեցի, մի բան ա ասում, մի մի խնդրանք։ Ասմա թեգուզ մերժեն, բայց քաշեր խոշտերը ու մերժեն։ Ասքանը ես իրան ավել շատ ոչ թե ira merzhel merzhel ner eta k'ch'in vor k'akhs'er khosht'er ev eli ete k'akhs'er khosk khosht'shasen der gusen tunen dur ekanchi mart et k'akhs'rut'yan karikn uni miterg gasma k'akhs'er khoske otsin el bnits k'ahani der voserin cha anenk bas yes miterg uzmem ich schetsne Սաղմոս 34:12-13 համարները, Առաջի Պետրոս 3:10 եւ Գլուխ Մեծի 26, բայց ներ ինչ ասում իմացված տեղը՝ ով ուզում է ճանկը սիրել եւ բարի օրեր տեսնել, թող լեզուն ճարից դատերեսնի։ Կամ լեզուն ճարից բայ։ Ով որ ուզում է բարի օրեր ճանկ սիրել եւ բարի օրեր տեսնել, ով ու է ուզում Ոչ մեկը չի ուզում 40 օրեր տեսնի։ Ոչ մեկը չի ուզում ջանքը կործանի։ Բոլորըս ուզում ենք նորմալ ջանք ապրենք։ Բոլորըս ջանքը սիրում ենք։ Ուզում ենք բարի օրեր տեսնենք։ Եվ Աստված էսպիսի հայտարարություն երկու տեղ։ Թեսաղոս 34-ում, թե Պետրոսի դտնում։ Ասումա որ ուզում ես բարի օրեր տեսնել, լեզուդ չարությունից ապի։ Այս էսայան լուսումը Աստվածաշունչը เลซวิցա լեզվի, գալի։ Դե ի՞նչ մամիկան դերի շեցնեմ։ Հիսուսն ասեց՝ «Լեզուն սրտի ցեղած ավելցուկ, բայց մի ուրիշ տեղ դից ավել լավ, ասում է՝ լեզուն սրտի լեցունությունից է արտաբերվում»։ Ոսում։ Ես էլ sɛս օրինակ եմ վերցնում։ Հիմա ձերս որ մտցնեմ գրպանս, ի՞նչ կհանեմ։ Դե ի՞նչ կան ուզում է բան թվարկեք գարջեսը ի՞նչ կա Եթե ինձ բան չկա ո՞նց կանեմ ճիշտ է Հիմա լեզուն եթե ինչ որ բան արտաբերում հաստատ սրտում հետի կա որ արտաբերումը Եթե ճար բան արտաբերում ուրեմն ճար բանը կա սրտում եթե բարի բան արտաբերում ուրեմն այդ բարի բանը կա սրտում բայց եթե այդ քիչ առաջ կարդացածը եթե սրտում եւ ճար բան կա եւ բարի բան կա ասածը ասում է դժին ուրեմն դժինն է Եթե չարբանկա, են այդ չարը այն բարին էլ է դարձնում չար։ Գիտեք չէ, ասենք, յաշիկով խնձոր, կամ մեշոկով կարտոշ։ Կարտոշ կա է զրել։ Եթե այնտեղ մի քանիսը նեղացեն, մնալով այդ նեղացները, յուրсніերն էլ են նեղացնում։ նեխաց, Ուրեմն այդքո ամբողջ եղածը անպետքա։ ամ Հիմա եթե սրտում չարբանկա, լեզունը պիտի խոսի։ Եվ Աստված դիտmapped Ենք քեզ իրավիճակներա բերելու որ քո սրտի եղած արտը արտահիտվի։ Աստված ջիտ է իր, իրավիճակներ բերելու։ Էնք քեզ իրավիճակի մեջ կդնի որ դու արտահայտվես եւ հենց քո համար որ դու իմանաս ի՞նչ կա քո մեջ եւ ինչից պետք է ապաշխարես։ Աստված ճույսը եթե աս հասնես ինձ դեռ նոր գատաստանյոր ասես՝ վայ։ Աստված մաստերես դու մահկրվես։ Քան ես երկրի վրա ես, քան ես մարմնի մեջ ես, մոգրվելու ապաշխարելու փոխվելու հնարավորություն կա։ Ամեն։ Ես մի բան վաղուց ասել եմ, հիմա էլ ասեմ։ Այդ կլենդեն դեպրեսի սովորելն գլոբալ փանilla սովորելը էsel։ Այդ այդ կլենդեն մարդ է, որը դեպրեսի իմնադիրներ։ Իսկ ես մի բան պատմեց, ասած գնացել էինք մի հատ հիվանդ դատés շատ ցաներ հիվանդեր։ Մսերը ոսկորներից Առrandnan men asmasants antanelir, nayel cherlnum. Heti lasna surp hokin hetes khosets. Ases djoghkum yegats tsankatsats meke amem ban getar vor sra tegeliner. Tsinken es marne mej liner tekuz et vichaki mej. Asmas ter inch e amar. Vorov hetev kan es marne mej amarte apashkharelu hnarum. Andeg arten el apashkharelu hnaravoruts'n drvas chi. Ոnderl փոխվելու հնար չկա։ Բայց քանի ես մարմնի մեջ ես, թեկուզ այդ անտանելի վիճակի մեջ փոխվելու հնարավորություն ունես։ Դրա համար ես խոսքերը հիմա այն ինչ մzeta ականջներին։ Դրա համար հիմա ահստված ասում, քանի ժամանակ մեր ծերքին է ագրված է հաղdatatablesին 6-րդ գլխում։ Քանի ժամանակ մեր ծերքին է, եկեք ապաշխալելու տեղը ապաշխարենք եթե փոխվելու տեղը փոխվենք դրա համար Աստված հիմա է իրավի այդ իրավիճակները beren որ քո սրտի եղած մի հատ արտա այդվի ինչ որ մեկը քեզ մի հատ ցավացնի մի հատ ոգդ տրորեն որ դու իմանաս ապաշխարելու տեղ ունես թե չէ դե ի՞նչ եթե ոչ մի ինչ որ դժվարություն չհանդիպես կարո՞ղ ես թվա դու կատարիալ ես ասած չի ուզում եք խապնուած գնանք այնտեղ ուզում ա հարցերը լուծված գնանք դրա համար նորից եմ ասում Օվս ու զու մեքյանք սիրել ու բարի օրեր տեսնել թող լեզուն չարից բահի բահ էլի լեզ Ես իմ քյանքից կարող եմ երկու հատ օրինակ բերել ըղելա դեպք որ մարդիկ նստած ինչ որ մեկի մասին խոսում են եւ ինչ մի հարց կա այս մարդու ցանկումի մի բանկ կա սենց մտածում են ինչի էսի սենց էլ էս ինչի չի լույսում էսի ինչի սենց արիցերին չի Ես էլ ուրպես ծառայող, ասենք, հովվական ծառայության մեջ ինչ որ արվում է, տեղի աճեմ։ Խոստովանություն ելել, բայց քանի որ ես խոստացել եմ խոստովանություն չասեմ, ես իմ լեզվին սանձ եմ դրել, ձեն չի ման, դես այդ մարդիկ վիճում վիճում են, ես չեմ իմանում ինչ անեն, ես էլ պատասխան ու գիտեմ, բայց չեմ ասում։ Լավ իման։ Եթե ասեի, ես որ իմ քիք ջինից գដատեր։ Բայց որ չեմ ասի, այնքան հանգիստ եմ։ Այդ մարդիկ հանգիստ են, անանջիստ են, դիտի գիտ որի մասին չգոսի։ Կամ յեկի մասին ինչ որ նրա ճանչից ասեմ, որ սխալ բաներ ա ը հիշում են, ինչքան սխալներ ունի, ինչքան սխալներ։ Ես ավելի մեծ սխալներ գիտեմ այս մարդու մասին։ Բայց չեմ ասում, որ ավելի չսրվի։ Ավելի այս մարդու նկատմամբ իրանց ներսը չչարանա։ Այսինքն մտածում եմ, օգուտ կա որ ասեմ, եթե չկա ինչի ասեմ։ Լեզվիս ցանձեմ դրել եւ այդ ինձ օգնել չաթ օկնել հետո քիչս հանդիստել։ Իմասն ունեցածը մասը։ Էնքան առիթներ կլնեն, որ բանկը, որ կարող ես դու ասես եւ իրավիճակները կփոխվեն։ Բայց դու պատասխանը տալու դրա։ Аве լավ է իրավիճակները չփոխվեն, որտեսի դու կարողանաս ընդ քո խոստերով չդա պատ չդատապարտվես, այլ արդարանաս։ Հասկանալի է ماس։ Ուրեմն, եթե ուզում ես Ջանկի սիրելի բարի օրը տեսնել, Եզուտ 40 բայ։ Աստված լույսը ցեղա տվել։ Ցեղա լույսը։ Կա բան ասելու։ Սենցեմ ես հասկանում որ մարմնի ոչ մի մաս չկա այնպես որ այդքան պահապան լինի, ինչքան որ լեզուն կա։ Աստված իմանալով որ լեզուն անսանձա դրա համար 32 ատամ ա դրել, 2 բրոշա դրել, եւ բացի դա ձեռքներս էլ կարող դնենք եւ զսպենք մենք չխոսանք։ Աստված ուզում իրականում կարող կարավարել կարավարել ժողովուրդ լեզուն նաև մարդուն առաջնորդելու համարա ինչպես դիճ առաջ կարդացին դիերի սանձովին ղեկավարն ավերին ղեկով մարդունը մարդը ղեկավարելու կամ ղեկավարվելու կարիք ունի լեզուն եթե դրական գործ ասեն լեզուն մարդու ցանկ կարող ավելի դե վի բարօրություն տանել մարդու ցանկը կարող աճել մենք ինչ որ ինչի հասել ենք էլի լեզուի շնորհիվ ենք ասել ընդունու՞մ եք խոսքով ենք մենք խոսքով ենք աստված խոսքով աստեղծել եւ այդ նույն հատկություն դրելա մեր մեջ խոսքով ենք մենք լսել ենք սովորել ենք բազմապատման աղյուսյակը հետո քարակուսի հավասարում կամ հետո պատմություններ հետո եւ այլն եւ այլն եւ ինչոր բան կարում ենք անենք, մասնակիտությունը բացածրել են, լսել, սովորել ենք, արել ենք, դարել ենք մասնագետ։ Ոնհնար եթե խոսքը չլիներ, շատ ները ուզին COVID-ից ինչով ավել կլնեինք։ Մենք առաջնորդում ենք խոսքով։ Մենք կառուցում ենք խոսքով։ Մենք առաջ են գնում, գնում խոսքով, մեր ցանկը առաջ են տանում խոսքով։ Ոնհնար լեզուն, եթե ճիշտ գործածվի, ցանկն ու մահը լեզվի зерքն են, այտենց ասված։ Բարսապես, այստեղ գարե որ բանը դիճ առաջ ասեցի մա նորից ասեմ առ acaso գրքում է գրված ամենից շատ աշադրություն ու դարձրակո սրտին որտեղ այդտեղից են կյանքի ելքերը եւ դրան գումարեմ հիսուսի ասացը լեզուն սրտի ավել ծույցից ասեմա թե լեզուն ից իծը խոսում եթե սիրտըդ մաքրես լեզը ճիշտ բաներ կարտավ երի եթե սիրտըդ մաքրես կո լեզուն քեզ ճիշտ տեղեր դե� կaraշնորթի դեպի դրագտը կարաշնորդի բայց եթե սիրտդ չմաքրես շատ կներեք էլի կոպի օրնակա գալի մեջս չի համ ձերդ եղելա թե չէ ասենք ճաշի մեջ մի հատ մուկանջի սաթելա հոտելա այդ ամբողջ ճաշը փչացել արդ ամբողջը որտեսի ամբողջը չփչանա մի հատ ճանջը դի չթողես እንግдни քո սրտի մեջ Ամեն։ Մի հատ ճանջ լծի թողես ընկնի քո սրտի մեջ, որ սիրտըդ մաք։ Հիմա կարող ես ասել, բա ինչպես, բա Քրիստոսը արյունն ինչի՞ համար թափեց։ Թափեց, որ մեր սրտերը կարողանան մաքրել։ Որ ամեն պահ, եթե ինչ որ մի դժվարություն կա, եթե ինչ որ մի սխալ, այո, անսխալ մարդ չկա, բայց ուրիշ բանա, սխալից, ասենք անկար սխալի մեջ դարձի գաս, ուրիշ բանա, մնաս այդ սխալի։ մեջ, դրամը առաջ կոր ընդհանցել 5-րդ գլխում ասումա որ ով որ մնում է սխալի մեջ մի քանի մեղճերյաններ կա ով որ մնում է այդ մեղճերի մեջ նրանց հետ հասել չուտել իսկ որ ապա աշխարհը մա փարկած նա ծոր այո հնարավոր է սխալվես բայց ան մի ճապես ապաշխարի ան մի ճապես դարձի արի իսկ եթե մնացիր սխալի մեջ այ վայ է տեղական մենք շարունակենք ես Գլուխը ասնենք ավարտին։ Аப்பா եթե դառ նախանձ ու հակառակությունը ննակ սերտերի մեջ մի բարձնակ ու ճշմարտությունը սուտ մի հանեք։ Այս իմաստությունը վերից իջած չի, ապա երկրավոր շնչավոր եւ դիվական է։ Քանզի ուր նախանձ ու կռիվքը այնտեղ են անկարկություն եւ եւ ամեն չար բաները։ Հիմա սրան ուզում ավելացնեմ, մեր սիրելի Պողոս եղբոր մի խոսք։ մենք ու մարմին ոչեավոր ենք դարմնավոր ես դիտի անցած ես այ խոսելս անցած դիտի եթե ես ան, եմ ասի որ ոչին ու մարմին իրար ես չասի ասս խոսքի մեջ է գրված ոչին ու մարմին իրար հակառակ են եւ հենց ուզում ես ոչեավոր ապրես մարմինը կը բան այդ կը բեն ժամանակա դա դաթար եմ երբ որ ինչ որ մեկը պարտվում ում Եթե ցավոկ մինչև Աստուց գալը մեր հոգին բարտված էր մարմիններ հագտում դրա համար մենք մարմնավոր էինք բայց երբ որ եկանք Աստուն այսօր մենք համարվում ենք հոգեվորներ մեր մեջ հոգինն է հագտ բայց Պողոսը մի հատ այսպիսի եկեղեցում եկել այսպիսի բանած այս դուք մարմնավոր եք կոնտացիների եկեղեցում համար ասեմ առաջ կոնտացիների 3 3 դուք մարմնավոր եք Եվ պատճառն ասում են, չի, որովհետև Ձեր մեջ նախանձ ու հակարակություն կա։ Եթե միտեղ նախանձ եւ հակարակություն կա, դուք մարմնավորեք, ուրիշ ինչ էլ անեկդա կեղծը։ Ձեր իրական պատկերը ես մարմնավորեք։ Եվ ստեղ այդ կարդացի։ Ասում մա, ե axis իմաստությունը վերիս չի իջնել, հա բայեր գրավոր, շնչավոր եւ դիվական է։ Քանի որ ուր նախանձ ու կրիվք այնտեղ են անկարկություն ու ամեն չար բաները։ Եթե միտեղ անկարկությունն ամեն ճար բաներ կան էլի իջ հոչեվորի մասին է խոսքը յեթե անկարկություն ու ճար բաները ինչի՞ց է որտեղ նախանձ ու հակառակություն կա իսկ նախանձը նա, նախ ո՞ն է, է նախ իմանսը ես ինձ եմ այդ բառը հասկացել նախ իմանսը այսինքն ես օգուտ ունենամ ես շահ ունենամ թե գուզեն միշտ ինչքան ուզում է վնասվի ես թարavorվում թե գուզեն միշտները ես ինչքան անարգվեմ սա յա նախանձը Ես հակառակը աստվածային հասկացողությանը։ Քրիստոսը ոչ թե ծառայություն ընդունեց, այլ իր անձը դրեց մեր համար։ Եկրվածա որ նույն ձևով դուք էլ ձեր, ձեր անձերը դրեք։ Այսինքն, եթե եթե մի վնաս կա քաշելու, ոչ թե ես եղբորս վնաս պատճարեմ, այլ ես վնասը ես քաշեմ։ Աստծո ուզած մտածելա չեր պեսա։ Իսկ սեղանի նախանձը արդեն գործ չունի։ Եթե պետքա ծառել, ավելի շուտ ես ծառայեմ, քան թե ծառայեցնեմ։ Ընթերապես, ամեն մեկը ցոಷ್ಟը մեរ անձի օգուտը փնտրենք, գրվածը, այլ դիմացինը։ Սա է հստութիրը։ Եթե միտեղ նախան զհակարակություն կա, այնտեղ ամեն անկարկություն բան եւ դրան ասումա մարմնավոր։ Հիմա ես ես խոսքերը ձեզ չեմ ասում, բայց եսի մեր մտքում յատ պատտտեցինք, ես էլ կա։ Ես ելկա։ Եվ չլինի մի օր, մի հատ մարգարե գաստեղ եւ ասի՝ դուք մարմնավոր եք։ Եվ ոմանց ջանջից ծույստը քո նախանձը, քո հակառակությունը, որ ոմանց է դու անհաշտ ես։ Որ դու քեզ հպարտացնում ես։ Չիտեմ, չիտեմ ի՞նչ բան էր։ Աստոց ասում ուզում ես ջանք ցնել բարի օրեր տեսնել։ Լեզուդ ատրեցլա ճարից։ Եվ դու քաղցր լեզով ինչպես ասվեց, ծիրելի Քրիստոսի հարս։ Մեր անից է դ խորսքի մեղեր կաթա։ Խաղցր լեզու։ Ֆիլիպեցինի թղթումա ձեր խաղցրությունը բոլորին հայտնի լինի։ Սուրբ հոգու պատուգներից մեկն է՝ գավատացներ 5 22 23՝ խաղցրություն։ Ամեն։ Աս մասին իշք ասեք։ Դառն, օ նախանձի դառնել կա, բա։ Ես ու եմ շարունակեմ հասնեմ ավարտին։ Բայց վերին իմաստությունը նախ սուրբ է։ Եթող խաղաղարար։ Հես հլու ան բորոն մուջնովի բարի պատողներով լեցուն անկոմնակալ ու անկեղծ։ Արթարության պատողը խաղաղությունով քսերմանվի նրանց, որոնք խաղաղություն կանեն։ Դե եթե ժամանակներ կայլեր այս յուրաքանչյուր բարի վրա կանգ առնել։ Էդքան կանգ չեմ առնել, բայց ուզում եմ մի անգամ էլ կարդալ վերին իմաստություն որ ասումա վերին այն որ Սուրբ Հոգով Աստված դրելա մեր մեջ մենք համարվում ենք վերինները կողոսացից երրորդ երրորդ գլխում հենց սկզբից գրվածա դուք մեռաք այս ճանկի համար ձեր ճանկը պահված է Աստուծո մոտ Քրիստոսի մեջ եւ որ Քրիստոսը այսինքն դենց էլ գրվածա մեր ճանկը հայտնվի մենք էլ նրա հետ պիտի հայտնվենք մեր ճանկը ընդեղա ընդեղա եւ ինչ որ վերիններ ուտեղ ասումա ուրեմն վերինները մտածեք դերի ները ընտրեգոչտ է այս երկրայները եւ դրա շարունակությունը ասում եմ այս երկրը որ ձեր երկրավոր անդամները սپانենք անսանս քիրք բան եւ այլն չկարտացի բայց այդին բան ասի չի մտա մտա դի չի իմաստը ասեմ դերի իմաստությունը նշանակում է վերևից որաստված Սուրբ Հոգով դրելա իմ ու կոմեջ այդ իմաստությունը նախանձու հակարակություն ունի իրա մեջ այլ սուրբ է սուրբ բառը արդեն ենքանը բացած արվել դեռ շատ կբացադրեն մտածի չեմ շատ սուր քշանակում է սուր մեջը մեռած ճանս չկա մեջը մի մեջ հատ չարություն չկա հետո խաղաղարար ը երանների մեջ մաթեոսին դի մեջ որ երանները կան երաններից մեկը ասում է երանի խաղաղություն անողներին նրանք աշխորթիներ պիտի գոչվեն ը բայց եթե միտեղ վեճ կա կամ հակառակություն խաղարար բարըտեղ որ ու մեքին կսազի եթե միտեղ ասն վեճ կա ու հակարակություն կա խաղարար բարը չի սազի խաղ խաղարար բարը կսազի նրան որ հենց խաղարարը նախին քննախավության մեջ երկրորդն էլ ու մեծ շփում անрас մեջ խաղաղություն կա երրորդն էլ եթե միտեղ մի դժվարություն մի մի կա ինքը խաղաղություն հաստատող է խաղարար հետո հեզ հեզը դիտի հեզ քելոքնա երանների մեջ կա Երանի հեզերին որովհետև նրանք պիտի շարանջեն երկիրը։ Հլու։ Ելըն փորձեմ բացատրել։ Հա՞։ Հնազանդ։ Շատ հնազանդ էլի։ Կատարյալ հնազանդ։ Ողորմությունով ու բարի պատուղներով լեցուն անկողմնակալ ու անկեղծ։ Անկոմնականի մասնը լান্সած անգամ եք խոսել։ Երկրորդ գլխում ուրասմա եթե արխայական օրենքը կկատարեք, թե քոնք երես իրենց քո անձիպես լավ կանեք, բայց եթե դե աչառություն կանեք, մեղքը կորցեք։ Անկոմնական նշանակումն է նշանակմ, անաչար։ Բոլորին իրենց նույն աստվածային սիրով։ Ե็บ բոլորի այդ վարվելës նույն հոգով տարբերություն չդնես։ Իհարկե կարողության մեջ տարբերություն կա, իրար հետ ինչ որ մի գործի մեջ մտնելու մեջ տարբերություն կա բայց سیرումի մեջ թե տարբերություն չมี ընդունելու մեջ, խաղաղության մեջ եւ այլն, աստվածային բոլոր այդ հատկություների մեջ տարբերություն չมี։ Սուր սուր փոչին, երբ որ գալիս է կպնում, չի ջոկում, այս հрасսրտին կպնեմ սրան չկպնեմ։ Նայմա, որ սիրտնա բաց իր արջը։ Որ լեզունա մաքուր իր արջը։ Որ լեզուն տանը չի վիճել, մեկին չի վիրա որել։ Որ լեզուն երեխեջին ան, անասունի անուններով չի կոճել Թեկոս սիրելով սիրելով ի՞նչ են ասում ին, ի՞նչ երեխեջին թեկոս սիրում են ի՞նչ են ասում ձեր վերանից ապականյալ խոսք դուրս չգա Եվալնեվալնե եվ Եվ արտահայտության պատու խաղացնող կերմավին դրանց որոնք խաղացուն կանեն։ Այստեղ էս մի բարի վրայել ուզում մի ու, եմ մի հատ կանգառնեմ ու ավարտեմ։ Խոսքը նաև ծերմա։ Խոսքը ծերմա գծում։ Քո ասած խոսքը հետո պատուներ է տալու։ Քո ասած խոսքը ոմանցի անքում շալունակվելու է ինչ որ մի ձևով։ Բամփասանքը, բամփասանքի պատուներ է տալու չարախոսչուն չարախոս չի պատուներա տալու, օրնությունը օրնության պատուներա տալու, սիրո խոսքը սիրո պատուներա տալի, ամեն ասում ենք։ Նայ վերջնում, ես, ես կարին ավելացնեմ ավել ամենակարևոր տեղը։ Հիսուսն ասեց. «Այն խոսքերը, որ ես ձեզ խոսեցի, Հովաննոս Ավետարան 6-րդ գլխի մեջ աջերված։ Հոգի եւ կյանք են։ Այսինքն, խոսքը նայ վաստված նրա համար է դրել, որ խոսքով հոգի փոխանցվի, կյանք փոխանցվի, ամեն։ Աստծո հոգիի մեջ հոգիի էվ կյանք կա։ Ոնց որ եթե աստված մեզ լեզու տված չներ, մեր միջոցով կյանք չեր փոխանցվի։ Լեզվով հնարավոր է կյանք փոխանցել։ Հնարավոր է հոգի փոխանցել։ Ցավոք հնարավորը նաև բաթ հոգի փոխանցել, սխալ հոգի փոխանցել։ Դրա համար օրինակ այն երեխաների դաստիարակության մասին մեր դասընթացներում դաս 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 կար։ Բարգացած ժամանակ երեխուն ճճեցես կամ չխրատես, որտես սխալ ոճիկ փոխած ես։ Դե ոմանցեր սրա դեմ ընդիմանում են, ասում են՝ բarczած ժամանակ պիտի ծածրած ես դա որ խաղացել ի՞նչ։ ոչ մանը չես ասնի։ Դե դը միտքը էսա։ Եթե դու խաղաց ժամանակ սովորեսնես, երեք են դժվար դ ես հասցնի բարգության։ Ինչևիցե խոստի մեջ հոգի կա։ Բարի խոստի մեջ բարի հոգի կա, չար խոստի մեջ չար հոգի կա։ Ես հսնումnais այն խոսքերը, որ ես ես խոսեցի հոգի եւ ճանկ են։ Եվ այդ նույն խոսքերը մենք կարող ենք փոխանցել միմյանց։ Այդ նույն խոսքերը կարող են փոխանցել այն մարդկանց, ովքեր դեռ այդ ճանկը չունեն, այդ խոսքերով կարող են ունենալ այդ ճանկը։ Անհենց որ ես հավատում եմ, որ Աստծո խոսքը ճշմարտություն է։ Էս ինչ որ խոսացինք, էս ինչ որ ասվեց, էսօր մեր համար շատ կարեւոր է։ Մենք ստուդիայենք։ Ես որ տեղում եմ Իմ բերանից քանի տեսակ խոսքեր են դուրս գալի։ Ա մի հատ էլ տեղ հիշեցնում է Մարկոսի ավետարանի վերջում գրվածა որ ովքեր հավատան, այս նշանները նրանց հետ պետք է գնան։ Եվ այդ նշաններն ասեմ։ Իմ անունով։ Ինչ։ Ա զմե դեպերից չսկսեի, լա, դեր Հիվանների մը ցեղլբանն մանդեր թույնបាន։ C'est leur les honneurs que khosen։ Չատերը դիտի ներկայացնում են որ սուր փոքու լեզուներնա։ Ես սրան դեմ չլինելով չլ չլ ուզում եմ մի բան լավ ելացնել։ Մի բանկա, ես սրա ներ գրական անունը չգիտեմ, ժարգոն։ Ժարգոնի գրական անունն ի՞նչ է։ Ես չգիտեմ։ Կա գողական ժարգոն։ Կա էլի ժարգոն, բժշկական, հա։ Կա վերջը։ Երբ որ մենք ապաշխարեցինք, եկանք մեր ժարգոնը այսրանով հարստացավ մենք սուրբ հոգու լեզուն, մենք Աստծո խոսքի լեզուն ենք խոսում մեր մեջ, մեր մտքի մեջ էս լեզունա եւ էս լեզուն ենք արտաբեր հասկանալի եմ ասում ով որ էս չի կարթացել, ի՞նչ որ փողոցից լսելա կամ ինչ որ ջիտեն որտեղից լսելա, այն լեզունա իրա մեջ, այնի արտաբերում ցավոք կան շատ ված ժարգոններ էլի դես չեմ Չեմ կարող ոչել ուզում եմ այդ բաց ժարգոնից ինչ-որ բարեր, բարեր ասեմ։ Բայց մենք նոր লেզու պետքի խոսենք։ Մեր լեզուն պետք է ճիշտ բաներ արտաբերի։ Մեր լեզուն պետք է մարդկանց սրտին խոսող խոսքեր արտաբերի։ Ամեն։ Աստված օրհնի ձեր խոսքերը, ձեր լեզուները։ Սանց դնի ձեր լեզուներին։ Սանցը էսա։ Ես Քրիստոսի արջեոր կանգնեմ։ Իմ խոսքերով պիտի արդարանամ, թե իմ խոսքերով պիտի դա տապարտեմ։ Այսպես ասանձ, մտածի, կամ ես ասանձ։ Ուզում ես ճանք սիրել է բարի օրեր տեսնել։ Բեզուտ ողի չարությունից։ Գեծեք ոճի կան։